դիլերս պապացե մե պերանչեսը կենզի մե խոսքասես։ Ադե շուտ ասերել ինչից ես զբաղվում, տո ինչ արել եմ լավ եմ արել, ու իմ փողերով եմ արել, ձեր փողերը ոչինչ չեմ արել։ Տեն ես մտածում ես սաղ կյանքս ձեր համար աշխատել եմ դու տիկինը տե թալու եք մանգալու ես կոմենկով։ Նստեք։ Արսեն դու գիտես որ կյանքը փիլլակյան է։ Այսինքն Այսինքն որ մի վաղ ուրիշի ձեռի տակ էիր աշխատում, իր համար էիր խաղացել։ Հանգստացի։ Քո ընկերները գիտեն որ դու իրանց մեջքից ես խփում։ ես ոչ մեկի մեջքից չեմ խփել։ Հա? Նարեկ։ Մի 3-4 անգամից ես եմ խաբար որ դու փող ես դրել ու կրվել ես։ Արսենը քեզ ասել էր որ ինքը գիտեր է դրա կրողովա լինելու։ Էդի մեր ներքին հարցերն է, էդ մենք հետո իրար մեջ կարանք լուծենք։ Դե ես չեմ խառնվում, բայց տենում ես ճիշտ ընկերը ոնց ալնում, իմ մոտ քեզ չի գցում։ Մեզ դրա համար ես թե կանչ։ Չէ, կանչել եմ որ տենամ ես սրա հետևում ով է։ Խի եք հերել իմ դեմ, ուզում ինձ մեջքից խփած ելնեք։ Այդ մենակ քո գործը չի, ով ուզի կարա դնի։ Էդի տեն չի։ Ոչ մեկը չի կարա դնի։ Լիքը խանգարող բաներ կան։ Ու ի՞նչն է խանգարում։ Ինչը չէ, ով։ Ու ես հենց ձեր հետ մարդկային եմ վարվում։ Ձեր գծած ճանապարհը չի աշխատելու, չեն հավատալու։ Ես խի չեն հավատալու։ Որովհետև այսօր կոմպյուտերով ամեն ինչ կարաս սարքես։ Մենք լայվ ենք գնալու։ Դե նա ես զգուշացնում եմ։ Եթե գայիք մարդավարի մոտիկանայիք, ասեիք Ստիվ ջան, մենք էլ ենք ուզում մի 2 կոպեկ փող աշխատենք, հաստատ ձեզ կօգնեի, բայց հիմա ձև չկա, վայրան չկա։ Ինչքան պետք է կարնայիք էսի գախնի պահեիք։ Մենք որ ուզենայինք գախնիկ պահենք, հաստատ ոչ մեկ չէր իմանում։ Հա, եղավ։ Դու իմիկվանից մտածի, որ ումից ինչ պարտք ես արել, դրան ինչ պատասխան ես տալու, ինչեր ես խոստացել դրան։ Դա իմ խնդիրն է։ Պրոբլեմա, բայց մեծ պրոբլեմա։ Ումից որ փող ես պարտք արել, ինքը փող է դնելու։ Ու մեծ փող է դնելու, դրա տակից ոնց ես դուրս գալու։ Բա լավ, հիմա ինչ սառաչարում։ Թե հետ կանգնեք, քանի ուշ չի։ Չէ, արդեն շատ ենք խորացել, դժվար է լինելու։ Որ հիմա հետ կանգնեք, մի 3-4 հազարից եք դուժվելու։ Իսկ որ հետա մի 60-70 եք ընկնելու։ Ինչ ես իմ տեղը խոսում, ես հետ չեմ կանգնելու։ Ախպեր, ես ենքան որ հարցնում եմ։ Իմ վախենա, որ սից հիմա հելնենք, ոչ մեկ չի հավատալու։ Հա, որ պռավել տակ չեն հավատա։ Բայց որ անորոշ ժամանակով հետաձգեք, կհավատան։ Հելա։ Հա, հելանք, մենք քեզի հետո խաբար կանենք։ Ալա։ Հələ նստի։ Նստի հետդ խոսալու բան ունի։ Նստի, վերջացրել, հետո կենս։ Ինչ է։ Լսի։ Համի ինչ որ դիսեմ։ Ճիշտ նսած ես որոշել էի, որ Կարինը բանդից դուրս գար նոր խոսայինք։ Բայց որ տեղն է հասել, արի այսօր խոսանք։ Ինչ ա եղել։ Խոսքը մեր մասին է։ Ալա, դու գհիշես, որ մենք ամուսնացանք իրար հետ։ Դու սիրելով ամուսնացած չէ ինձ հետ։ Հիշես կը չէ, որ մեր հետ դեմեր, դու կայնար սեցիր չէ։ Ես պետք է ես տղի հետ ամուսնանամ։ Հիշես կը չէ։ Հիշում եմ հետո։ Հետո Պրոստը ես կան ժամանակ կմտածեմ, կուզեմ հասկանամ էլի։ Այդ ինչ եղավ, որ այդ սերը, այդ
պես կարճ տևեց, հասկանաս կը։ Ինչ եղավ որ դու հետո ինչ որ այդ ամեն ինչը մոռացար, թողեցիր, ջոր մի հատ ուրիշ տղամարդ եկավ քո կյանքում, երեխեքիցդ եղար, անձնից եղար, հետո վերջը այդ տղամարդու հետ էլ չապրար էլի, այդ տղամարդն է թողեց գնաց։ Կուզեմ հասկանամ էլի, ահագին ժամանակ է անցել, ուղղակի կուզեմ պատճառն իմանամ։ Բա ինչու այն ժամանակ չուզեցիր իմանալ պատճառը հիմա ես հարցնում։ Թե քեզ ձեռ էր տալիս, որ դու ասեք կոսեներին հավատայիր, բամբասանքին հավատայիր, ու ինք չգայիր, ոչինչ չհարցնեիր։ Լավ էլի, ալա։ Եթե Հիմա ես ուզում ասել։ Համի կուզեմ։ Այն ժամանակ ջայել էի, ես իմ բան չէի հասկանում։ Տղամարդ չի եղել, Արամ։ Ոչ մի տղամարդ չի եղել։ Նույնիսկ երբ մենք բաժանվեցինք ու դու եկար Ամերիկա, էլի ոչ մեկ իմ կողքին չի եղել։ Չհասկացա ինչ է։ Հալա ջան, մեր բարեկամներ տեսեք քեզի մի հատ տղամարդու հետ փաթված, հələ դաժե հարցրել էր թե ով է, ինչ է, լավ էլ կոպտել էր, ինչ գործ դե։ Դա կարևորը որ բարեկամը տեսել է, դու էլ հավատացել էիր, որ բարեկամը տեսել է։ Բայց եղել է, չէ՞ դեպքը։ Գիտես ինչ։ Հիմա երևի գտնում եմ, որ իրավունք ունեմ այս գաղտնիքը բացելու, որովհետև դա իմ գաղտնիքը չէ, դա հորս գաղտնիքն է։ Հերդ ինչ կապ ունի այս ամեն ինչի հետ։ Ես հասկանում եմ, որ հիմա քեզ համար նույնիսկ տարօրինակ կհնչի այս բառերը, որովհետև դու իմ պապային միշտ շատ ես սիրել հարգել։ Հա, հերդ կարգին մարդ էր, ես միշտ էլ իրան հարգել եմ, սիրել եմ։ Լավ ընտանիք սիրող, լավ նորմալ ազնիվ մարդ էր հերդ։ Այդ տղամարդը, որ ասում ես իբր ես գրկախառնված եմ եղել փաթաթված, իմ եղբայրն է եղել։ Ինչի դու սուրիգից բացի ուրիշ աղբեր ունես։ Հա։ Բայց դա ոչ մեկը չի իմացել, ոչ մայրս, ոչ եղբայրս, ոչ մեկը, միայն ես։ Իմ հայրը ուրիշ ընտանիք է ունեցել, կին է ունեցել, ում շատ սիրել է, և այդ տղան, Վահրամ։ Լսե, ալա, ես հորիցը դա ամեն ինչ կսպասեի, բայց այդ մեկը հերդ նորմալ մարդ էր, այ մարդ, ում մտքով կանցներորդ պես բան է եղել, հետո։ Դե, հիշում ես, որ միշտ բոլոր զարմանում էինք, ասում էինք, պապան ինչ շուտ-շուտ ա գնում Մոսկվա, նվերներ ա բերում, դու էլ ասում էիր այ մարդ, ակադեմիկոս մարդին չանգնում խանութից խանութ ձեզ համար անընդհատ նվեր ա բերում բոլորից, հա։ Պապաս գնում էր Մոսկվա, բայց տարին 1 կամ 2 անգամ ու լիքը նվերներ էր առնում, որ հետո տարվա ընթացքում բաժանի։ Բայց իրականում ինքը, որ ասում էր գնում եմ Մոսկվա այդքան հաճախ, ինքը Մոսկվա չէր գնում։ Ինքը այստեղ Հայաստանում ընտանիք ուներ, գնում էր իր ընտանիքի հետ։ Ու գիտես ցավալին ինչ էր, որ պապաս այդ կնոջը ավելի շատ էր սիրում, քան մորս։ Լսե։ Ու ես դա գիտեի։ Լավ։ Որ մամատ չի դեր այդ մասին, դրամաբանական է, էլի։ Բայց աղբերը դե չի դեր։ Սուրիկը։ Հա։ Նա կհանդուրժեր մի ինչ-որ ուրիշ եղբայր, որ կարող է հանգարց պապայի փողերը տանի։ Ճիշտ է, իմ եղբայրն է եղել, շատ սիրել եմ, բայց եղբայրս փողի մեռած էր, այդ փողն էլ իրեն կործանեց։ Դե հիմա սա է, Արամ ջան, ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա, բայց այդ տղամարդը իմ եղբայրն էր ու ես այդ օրը
իր հետ առաջին անգամ էի հանդիպելու, չգիտեմ։ Դա է տեսել։ Ու դու չես էլ պարզել։ Դու նույնիսկ չես էլ փորձել պարզել։ Ինչ եղել է։ Ամբողջ ճանապարհ չխոսացիր, գոնե հիմա կխոսաս։ Մտածում եմ ապա։ Նա Ստիվը ճիշտ էր ասում, թե ուղղակի մեզ էր փորձում կռվածնել։ Ուզում էր կարվածներով։ Ճիշտ էր ասում ապա։ Ստիվը вообще սուտ չի խոսում։ Բայց հիմա ինչ ես ուզում ասես, օք։ Արսեն, ես այդքան փող եմ կորցրել։ Խիչ էր մի հատ բան ասում։ Չէի կարա անգել, եթե բերան բացություն անայի, կարող վարտվել էր ճանալես ամեն ինչ։ Ախպեր բանկերությունը որ օրվա համար է։ Գոնե մի բերան բան ասեր, իմանայի, հասկանայի։ Okay, հանգեր դու բեթ անում էիր, ախպերը տանում էր, մորքուրի տղեն անում էր։ Մի անգամից 3 հոգի հրաժարվեին, կջոգեին որ ընկերս ես։ Ինչ որ է ապր։ Մենակ քո մասն ես մտածում։ Լավ, աստենանք ինչ ենք անելու։ Sorry ընկեր, քո կարածը ոնց ուզում անի հետ կբերես, շանս չունեի։ Լավ, ասում եմ մոռացի։ Դու ասա, Ստիվի ասածների վրով ինչ ես մտածում։ Վախացնում եմ ապեր, ով ասես չեն հավատա։ Մարդիկ հեռախոսներով է կարան նայեն ռեյսինգը։ Չգիտեմ ապա։ Ստիվը կորած մեկը չի։ Օթի մեջ չի կարա խոսա։ Անողելներ կան էր ապեր, ինչ էր կան չէ վախացնում։ 1000 տարի իրան պետք է մենք մեր փողերի մասին մտածի։ Ինքը անգելա խառնվել է ինքը իր մասին է մտածում։ Էդ էլ կա։ Okay, ապեր, հեսա զանգեմ Աշոտին դենամ ինչ ենք անում հələ։ Արդեն զանգել եմ միջև գնալը։ Չի վեկալում։ Չի վեկալում։ Աշոտը ասես, չէ ապա։ Իր այդ գործ չունենք։ Սա հարցերով դիմենք Ալեքսին։ Okay, ապեր, կզանգեմ կգա։ Չէ, էլ պետք չի մարդ հավքենք։ Այս երեքս հերիք ենք տնանք սրա տակից ոնց ենք դուրս գալու։ Համել կարանք Կատյային մի երկու փայ տանք Աշոտի միջոցով։ Հլող բան չէ էդի ապեր, Կատյան Ստիվի հետ է։ Բայց պատկերացնեմ կպաբայիդ համար իշկա, դժվար է եղել, լուրջ մարդ էր։ Գիտես, մտածում եմ, եթե մայրս ուրիշ կին լիներ, երևի այլ կերպ կդասավորվեր, բայց մայրս որ իմանար մյուս կնոջ մասին, դա գիտես, ինչ սկանդալ էր լինելու, ինչ կռիվ, ինչ ղալմաղալ մեր տանը դա։ Լալա ջան, ես մորդ չիտեմ, ցավետ տանեմ։ Մերդ գիտես թե ինքը առաջի լեդի է իրան հետ ինչ ծևի կպայեր։ Լավն էր։ Գիտես ինչով էր լավը։ Ինքը ընդհանրապես կրթություն չուներ, բայց բոլորին ոնց էր ներկայանում։ Հա, ես չիտեմ։ Фиалка Артёмовна, я жена академика։ Բայց լավն Այ էր։ մարդենձել, ես դու բարի լենագանց ես, կեղացի ես։ Բայց ճիշտ էր ասում։ Ինչ Բա բռի չէիր, բա ինչ էիր։ աղջի ջան, ես օրը 4-ը գիրքը կարտայել։ Չգիտեմ։ Գիտես, երբ ես մի անգամ տեսա պապայիս ու այդ կնոջը Գոհարին, ինձ թվաց ոնց որ կինոյում լինե։ Տենց սեր միայն ֆիլմերում է լինում։ Լես այդ գوارը կա։ Չէ։ Պապայիս մահից հետո 3 ամիս չապրեց, քնեց ու չարթնացավ։ Ափսոս։ Կինո կպատմես դու, 100%-ով կինո է։ Ես այդ օրը հիշում եմ, այդ որ հարևանը բարեկամը ձեր տեսել էր Վահրամին հետ գրկախառնված։ Այդ իրա մամայի մահվան օրն էր, լացում էր
Ես էլ հանգստացնում էի։ Հա, ալա ջան, ախր այդ բարեկամ է, ինչ է։ Ախ, այս պատմությունը ինքը հուրդից իմանար, ինչ Ախր իմանար։ Արամ, բադու գոնե մի անգամ։ Բա իբր սիրում էիր, իբր խելագարվում էիր, բա ոնց սիրտը չճաքեց։ Չեկար չասացիր ալա այդ ինչա։ Այդ պատմությունը չիմացար ինչի մի անգամ հետս չխոսեցի։ Լսե, ջայել է մեղե, չերս է մերը բրի լենագանցի է մեղե, չեմ հասկցե։ Տո լավ, ես էի ապուշը, ես էի բրին, ես էի վայ, տո դու կա ինչ բացադրեիր, խիրջդ մերը, դու էլ խո պրոֆեսորի աղջիկ էիր կրտված։ Ակադեմ։ Ես էլ երևի ամբիցիաներով ու գոռոս։ Մի տեսնես որ երկուսը մեղավոր եք։ Ու մեղադրում ենք մեր ծնողներին։ Հա, մենք մեր Մամայի ծնողների բալա զոն ենք, հա։ Դու քո մամայի փեշից, ես Գիտես։ իմ մամայի փեշից։ Ավելի ճիշտ ոչ թե մեր ծնողների զոն ենք, մենք մեր տարի զոն ենք եղել։ Չգիտեմ, լավ, Արամ ջան, անցավ, Լավ, գնաց անցավ, երեխեքս, գնաց, այն օրերը, որ երեխեքս քաշեցին, դու գիտես, ես քեզ ասեմ, երբ դու այդքան փող թողեցիր ու գնացիր, այդ ժամանակ արդեն սկսեցի գլխիս տալ, բայց էլի մի բան խանգարում էր, էլի, որ քեզ հետ սենց խոսեմ, չգիտեմ, այնքան սխալներ եմ արել, որ, Գիտես քեզ ինչն է խանգարել։ բայց մամատ էլ մեղավոր, Դե մի արի մեղավոր ես լավ, չգիտեմ, չհիշեմ էլ արդեն, անցած գնացած բաներ են ու մի հատ կյանք անցավ ալը գնաց, չկա։ Վահրամն էլ մա Ֆրանսիայում ա գիտես, Աստծո։ այնքան ուրախ եմ, որ քեզ պատմեցի, հիմա գոնե իրար հետ կապ Ես էլ ունենանք, այն մարդ, ես էլ ես ինչ-որ- ոնց որ սրտիցս մի հատ քար ընկավ, անընդհատ լուր, անընդհատ, մտածում եմ իրավունք չունեմ, իմ գաղտնիքը չի, բայց կյանքս դրեցի, որ ինչ այդ գաղտնիքը պահեմ, ինչի, Ինչի մար։ Ալը չկա։ Լսե։ ասա, Ադամ Անդիս կանյակը մոնիմ չբերեք խանենք։ առաջ էլ հենց ուզում էինք բարի շեինք, ասում էիր ալլա, մի հատ կանյակ չխմենք, բեր, բեր, Աստված հրեշտակների հետ կար չէի բերված է կանյակ։ Այդքան բան ասե, ապեր ոչ թե չի կարող անի, հենց ռեյսինգ ենք անելու, բերան բացը մնալու։ Ինչ եք խերջ մնացե, արեք, ով կայս լիստի վրան զախվեք, վստակ կգա, Ում անունից ենք խոսալու։ անուն չկա, ասեք ռեյսինգ այդքան բան, Կարանք անենք ընկեր։ Բայց էսի այնց գործ ենք բռնե, որպես ամ ռիսկի գործ է։ Ապա դե ամեն գործի մեջ էլ ռիսկ կա։ լավ դուք զանք խփեք, մը հետ կգամ, պրոգրամը ճարեք, Հա, էտիկա։ ով ա, կարող ես գիտեմ, Ինչ իմանան, գիտես թե չի անունը Ջակա։ չաղ ջակ, Հա, ինքնավոր կա։ հա լավ գործ անի, այվ ես գնացի, Ալո, հա Ստիվ, Ալեքսն ա, բարև, իմացար մի բան։ չաղ ջակն ա պրոգրամ անելու կամպյուտերա, Դրանք խելք չունեն։ Շատ լավ է։ Բայ մա ինչ ես անելու։ գալիս եմ կոմոդ, դու էլ ինձի բարևելու ես, չէ, Արի։ Առանց բարևի ոչ մեկը ոչ մի բան չեք անում։ Հենց հիմա զանգի Աշոտին, ասա թե ով է պրոգրամ անում։ օքեյ, Հա Ալեքս, իմացամ ով է պրոգրամ անում, շատ լավ է, ով է բա։ դու յան լավ գիտես, չաղ ջակն ա, Լավ է, լուրջ ես ասում։ յա, Դրանց ասա, որ իրանք հիմար են, խելք չունեն։ չեմ կարող, արդեն յանք վախացած եմ, Դրանց ասա, թո ջակին գարաժում պահեն միջև էդ։ Չեմ ուզում ոչ մեկի ան տեսնի։ ինչի, Քո գործը չի, դու յանց այդքան բան ասա։ լավ, Սրանք հեչ գործ անել չգիտեն արա։
Անե ջան, քեզ մի բան եմ ուզում հարցնել, բայց խնդրում եմ ինձնից որևէ բան մի թաքցրու, լավ։ Տիկին Լուսինե, ինձ կարող եք ամեն ինչ էլ հարցնել։ Ինչի պետքա թաքցնեմ։ Դե դու կարծես Արտակի հետ բավականին մտերիմ եք, չէ՞։ Դե չի ասի այդքան մտերիմ, մի քիչ կա, բայց նենց չի որ պաշտոնական ենք իրար հետ։ Հա դե ուզում եմ ասել վստահ եմ, որ շատ հարցերով կիսվում եք իրար հետ։ Չէ՞։ Դե որոշ հարցերում Տիկին Լուսինե, ոչ անձնական իհարկե։ Օրինակ ասենք ապագայի պլանների մասին ա խոսում կամ անցյալից ինչ որ պատմություններ ա պատմում։ Այ ապագայի պլանների հետ կապված որևէ աղջկա մասին ինչ որ բան խոսելու հետդ։ Չէ, Տիկին Լուսինե, ոչ աղջկա մասին ա խոսել, ոչ էլ ամուսնությունից։ Ես գիտեմ, դե դու էլ նկատած կլինես, որ Արտակը բավականին տարված էր քեզնով, բայց հիմա անցել է։ Չէ, չեմ զգացել, Տիկին Լուսինե։ Հա դե լավ է որ գախնապահես։ Ուղղակի այս հարցը շատ կարևոր է Արտակի ապագայի հետ կապված, ինքն էլ շատ հավատացող է ու իրան շատ հեշտ է խաբելը։ Դրա համար ես չեմ ուզում ինչ որ մեկը առիթից օգտվի, հետո խնդրեմ դառնա մեր գլխին։ Լավ, մի խոսքով Հասմիկ անունը քեզ որևէ բան ասում է։ Չէ։ Չէ։ Այդ Հասմիկը Երևանից է ու Արտակից նման ինչ որ խնդիր ունի ինքն էլ։ Կարծես ուզում էր գալ այստեղ բուժվելու։ Լավա մեր տղան ասեց, որ ինքի ի վիճակի չի բերելու, բայց գիտես կարողա շատ աներես ու համառ մեկը լինի։ Ինքը ինչ որ ճանապարհով կարողանա ինքնուրույն գալ, հասկանում ես։ Տիկին Լուսինե, իսկապես ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Գիտես, ես այն մամաներից չեմ, որ տղայիս փոխարեն որոշումներ կայացնեմ, բայց մանավանդ անձնականի վերաբերյալ։ Բայց չեմ էլ ուզում, որ ինքը սխալ որոշումների պատճառով խնդիրներ ունենա, շատ խղճով է Արտակը, հասկանում ես։ Հա, անկեղծ ասած այդ նկատել եմ։ Մի անգամ ես ու Արտակը որ դուրս էինք գնացել, հոմլես կնոջը $200 տվեց, որ գնա համ իր համար շոր առնի, համ էլ ուտելիք։ Կանի, մամայի տղեն է։ Դրա համար, եթե ինչ-որ մեկը ասի, որ բուժման համար ուզում է գա Ամերիկա, Արտակը ամեն ինչ կանի, որ օգտակար լինի, հասկանում ես։ Տիկին Լուսինե, չգիտեմ ինչ ասեմ։ Հետո Արտակին ես չեմ կարող արգելել, որ ինչ-որ մի բան անի։ Վերջի վերջո ես իր աշխատողն եմ, ինչ իրավունք ունեմ։ Արգելել չես կարող իհարկե, նույնիսկ ես չեմ կարող իմ տղային արգելել։ Բայց խնդրում եմ, ինչ որ կերպ իմացի այդ աղջիկը Հասմիկը, ով է, ինչացու է։ Հա Տիկին Լուսինե, իմանամ, բայց ո՞նց։ Գիտես ո՞նց, մտքիս մի բան կա, նա ես գործի տեղից կզանգեմ Skype-ով։ Իբր առևտրի հետ կապված քեզ ինչ որ բան եմ ուզում ցույց տալ, որ խոսես, հետո անջատես, կոնտակտների մեջ նայի Հասմիկ ու Արտակին սկսի հարցեր տալ, գիտես ինքը քեզ շատ լավ է վերաբերվում, չեմ կարծում քեզ մերժի, որոշ բաներ կպատմի անպայման, հա։ Չգիտեմ, Տիկին Լուսինե, ախր այնքան դժվար բան եք ասում, ես չեմ կարող այդպես բան անել, առանձնապես ինչ-որ մեկի անձնականի մեջ խառնվել, իսկ հետո եթե ինչ-որ մեկը ինձ վստահում է ինչ-որ մի բանում, ես չեմ կարող իր անձնական մի բանից պատմել ուրիշին։ Արտի ջան, իմ մոտ երբեմն այնպես տպավորություն է, որ ես ոնց որ մարդկանց չեմ հասկանում։ Չգիտեմ։ Չեմ կարողանում մարդկանց հետ լեզու գտնել։ Ինչն է պատճառը, չգիտեմ։ Կյանքը դաժան է, Հայկ։ Մարդուն անցկացնում է ծանր փորձություններով, որպեսզի մարդը դասեր քաղի, որ նույն սխալները հետո չանի։ Քո կյանքում ամենա
կրիտիկական մոմենտը որն է եղել։ Հիշում եմ, Հայկ, 17 տարեկան էի, սիրահարվեցի։ Տղամարդը, որին սիրեցի, 10 տարով մեծ էր ինձանից, շատ գեղեցիկ տղամարդ էր, գիտեր կանանց լեզուն, ինչպես խոսի, ինչպես վարվի, մի խոսքով, իսկական ջենտլմեն էր։ Երևի քո առաջի սերն է եղել, հա։ Դա մի մաքուր մանաղարծեր էր, Հայկ։ Մի ժպիտով ես երջանկանում էի։ Ինձ միշտ ծաղիկներ էր բերում։ Ու այդ ծաղիկները ես թաքցնում էի իմ պայուսակի մեջ, երբ գնում էի տուն, որ ոչ ոք չտեսնի։ Մտնում էի իմ սենյակը։ Ու գիտես, Հայկ, ես իմ քունն էի կորցրել։ Հավատա, գիշերը քանի անգամ արթնանում էի, որպեսզի հոտ քաշեմ այդ ծաղիկներից։ Ես փաղաքշում էի ծաղիկի թերթիկները։ Ես գրկում էի ամուր սեղմում կրծքիս։ Հավատա, ես երջանկանում էի այդ ծաղիկներով։ Փաստորեն, պատանեկությունից շատ ռոմանտիկ աղջիկ ես եղել, հա։ Չեմ կարծում ռոմանտիկ լինելը թերությունը, Հայկ։ Նույնիսկ դա առավելություն է։ Եվ ոչ բոլորին է տրված լինել ռոմանտիկ։ Գիտես, մարդ պիտի երազանք ունենա, Հայկ, թե չէ հոգուտ խորքում անապատը կտիրի։ Շատ անգամ ես քեզ չեմ հասկանում։ Չեմ ընկալում բառերդ։ Միգուցե ես արդեն ծերացել եմ։ Չէ։ Պարզապես դու փակել ես քո բոլոր դռները։ Վարդեի ջան, կներես, քեզ ընդհատեցի։ Հետո սկսեցին գաղտնի հանդիպել։ Ծնողներիս ոչինչ չէի ասում դեռ։ Ինքան ազնիվ մաքուր տղա էր, Հայկ։ Երբեք չօգտվեց առիթից։ Նույնիսկ ձեռքս չէր բռնում, Հայկ։ Բայց ես ինչ սրտի թրթիրով ու դողով էի սպասում, որպեսզի գոնե ձեռքս բռնի։ Թողեց գնաց։ Մի օր եկավ շատ տխուր էր, Հայկ։ Ես էլ չհամարձակվեցի հարցեր տամ, ճիշտն ասած, բայց ինչ-որ ներքին անհանգստություն ունեի։ Հետո ինքը խոսակցությունը բացեց, ասաց, որ ամուսնացած է եղել ու բաժանված։ Հետո գնում է, որ միանա իր կնոջը։ Ներողություն խնդրեց, որ խաբել է ինձ ու գնաց։ Ու գնաց։ Լավ բան չի արել։ Հեչ լավ բան չի արել։ Ճիշտ չէր ասել, Հայկ։ Հետո 4-5 տարի հետո իմացա, որ ընկերոջը պաշտպանելու համար մարմնական վնաս է հասցրել դիմացինին եւ իրեն դատել են 5 տարով։ Անեջան, հասկանում եմ քեզ, ու քո ազնվությունը շատ գնահատում եմ, հավատա։ Ուղղակի դու էլ ինձ հասկացի, ես աշխարհի երեսին ունեմ, չունեմ, մի հատ արտակ ունեմ։ Եթե հանկարծ երեխես սխալ քայլեր անի, սխալ որոշումներ կայացնի, հետո շատ ուշ կլինի, նախապես եմ ուզում իմանալ։ Ինքը ինչ ա մտածում, ինչ քայլեր ա ուզում ձեռնարկի։ Հասկանում ես, ուզում եմ ճիշտ մեկին ընտրի, որ երջանիկ լինի, հետո ուշ չլինի։ Հիմա որ դու կարողանաս իմանալ ես հասմիկով ա։ Անե ջան, ես պարտքի տակ չեմ մնա, ես քեզ էքստրա կվճարեմ։ Տիկին Լուսինե, լավ էլի։ Դուք ինձ արդեն վճարում եք։ Էքստրա էլ պետք չի վճարել։ Ուղղակի ես նման բան կյանքում չեմ արել, ինձ էլ հասկացեք, դժվար է իմ համար։ Լավ, Մանե ջան։ Ես քեզ ասեմ ինչից եմ ես շատ վախենում։ Ես մի տարի վառվել եմ։ Ուղիղ մի տարի։ Մի հատ փչացածի պատճառով, որ Հայաստանից պատրաստված, պլանավորված եկել էր արդեն։ Մինչև արտակի վնասվել է, թե դրանից հետո։ Չհասկացա էլ, այս մեր խելոքին որտեղից գտավ, ոնց գտավ։ Բայց այն գիտեմ, որ շատ կարճ ժամանակում կարողացավ արտակի խելքը ուտել, ու մի օր տղես մեր տուն ա մտնում, ձեռքը բռնած,
թե սա արդեն մեր տանն է ապրելու, պատկերացնում ես, ու ես պիտի ամուսնանամ իր հետ։ Լավ, բա այդ աղջկան չէիք ճանաչում մինչև գալը։ Չէ, որտեղից էի ճանաչում։ Ասացի, տղա ջան, մի հատ սպասի։ Մի հատ հասկանանք ով է, որտեղից է։ Պատկերացնում ես, մի անգամից դա էր սենց կատվի նման ճկուն են, որ ոնց գցում ես ոտքերի վրա է կանգնում, թե մամաս ծննդաբերության ժամանակ մահացել է, սենց ինձ ասում է, կարելի է ձեզ մամա ասեմ, պատկերացնում ես։ Ատենց մի անգամից։ Հա, այստեղից էլ աչքերը լցրել է, մի հուզվել է, հավատում է, պատկերացնում ես այդ դերասանին։ Ասեցի աղջիկ ջան, դու կքնես հյուրերի սենյակում։ Համեստ, սենց ոտերը ամպոտ, երկնքից իջած, հա մամա ջան։ Ու պատկերացնում ես 5 օրում պարզեցի դրա ով լինելը։ Սուտ էր խոսում։ Իհարկե սուտ էր խոսում։ Մի հատ լավ մամա ուներ, թմբլիկ, մի հատ էլ լավ պապա ուներ։ Ու տենց ինքը ուղղակի նպատակադրված եկել էր, հասկանում ես։ Anyway, կախել էր արտակիս վզից։ Դռնից հանում էի, պատուանից էր մտնում, պատուանից հանում էի, կրշից էր մտնում։ Աներես, չես պատկերացնի։ Չենք կարողam դրանից ազատվել։ Լավ, բա փոլիս չեք զանգել։ Դե ինչ փոլիս, վախենում էի հարուստ ենք, ես կամ բիզնես կա, բան կա, վախենում էի ինչ-որ ձևով գլխներիս սարքի, տենց հեշտ հոչի։ Մի խոսքով, բայց այնքան ինքը արդեն համը հանեց, որ արտակն էլ էր հոգնել այդ ամեն ինչից։ Լավ, գոնե գնաց հետո։ Գնաց, բա ոնց։ Մինչև մի հատ 10,000 չփոկեց, հələ սամալյոտի տոմսն էլ ես եմ առել։ Գնաց։ Հիմա հասկանում եմ ձեզ տիկին Լուսինե։ Բա։ Լավ։ Ոչ մի բան խոսք չեմ տալիս։ Բայց կփորձեմ առավելագույնը, լավ։ Ապրես։ Շատ ապրես, Մանե ջան, իսկապես շատ գնահատում եմ։ Իմ համար շատ կարևոր է, հասկացի։ Հասկանում եմ։ Սուրճ կխմեք դնեմ։ Սիրով։ Դե գիտես ինչ կա Վարդուհի։ Ինձ թվում է քեզ Սերլուսն այնպես ալ է, որ դու իրանից հիասթափվես։ Ես էլ եմ այդպես կարծում, Հայկ։ Եթե զգացմունք չունենար իմ հանդեպ, նման պատմություն չէր հորինի։ Նա մտածել է իմ մասին, պարզապես չի ուզել, որ իմ կյանքը խորտակի։ Որտեվ գիտեր, ես խենթի պես սիրում էի իրեն, որ պատրաստ է իր հետևից վազել միջև աշխարհի ծայրը։ Իսկ ինչքան տևեց այդ ընթացքը, որ դուք համակերպվեցիք նրան։ Դե 7 տարի հետո խանութում պատահական հանդիպեցի իրեն։ Ես արդեն ամուսնացած էի, Հայկ, եւ առաջնեկս էլ գրկիս էր։ Հանդիպեցինք, նայեցինք իրար, բայց չխոսեցինք։ Նույն տղամարդն էր մնացել, Հայկ, ոչինչ չէր փոխվել։ Կարծես 7 տարին կողքով էր անցել։ Ես չեմ տեսել այդ տղամարդուն, բայց ինձ թվում է, որ տեսնեի կհարգեի նրան։ Հավատացած եղիր, այո, նա արժանապատիվ տղամարդ էր։ Հիմա դու արդեն գիտես, Հայկ ջան, իմ կյանքի ամենածանր պահավորն էր։ Վարդուհի, ինձ թվում է ճիշտ կլինի, որ մենք միասին ապրենք։ Հայկ ջան, ինչի մի անգամից այտենց որոշեցիր որոշում կայացնել։ Այդ նախորոք էիր որոշել։ Ոչ։ Հենց հիմա։ Չէ, Հայկ, չեմ կարծում շտապելու կարիք կա։ Մի քիչ սպասել է պետք։ Գիտես, հետո իմ երեխաները քեզ չեն տեսել, չեն ծանոթացել քեզ հետ։ Եվ հետո քո երեխաներն էլ ինձ դեռ լիարժեք չեն ընդունել։ Ես կարծեմ իմ երեխաները քեզ կընդունեն։ Չէ, Հայկ, նրանք պարզապես ուզում են քեզ երջանիկ տեսնեն։
ուրախ տեսնեն։ Բայց ինձ դեռ լիարժեք չեն ընդունել նրանք։ Եթե իմ երեխաները քեզ չընդունեին, ես համոզված եմ նրանք իմ ծնունդին քեզ չէին բերի։ Միայն ուզում եմ իմանամ ինչ ես այդպես մտածում, Վարդուհի։ Դե ես միշտ զգում եմ Հայկ ջան, որ նրանք ինձանից միշտ հեռու են պահում իրենց։ Ես պետք է առիթ ստեղծեմ, որ դու հաճախակի գաս մեր տուն ու ավելի լավ ծանոթանաս իմ երեխաների հետ։ Դե Արամը գոնե քիչ թե շատ ինձ ճանաչում է Հայկ ջան։ Այ բայց քո կնոջ մայրը ինձ բացարձակապես չի տեսել ու չի էլ ճանաչում։ Կարող եմ ինձ մի տեսակ նորմալ չընդունի նա, հասկանում ես, ու դու այդ ժամանակ կընկնես անհարմար իրավիճակում։ Հավատա Վարդուհի, շատ լավ կին է ինքը։ Որ շփվես կհամոզվես։ Ամեն դեպքում Հայկ ջան, ճիշտ կլինի, որ դու իրան նախապատրաստես։ Լավ։ Ես կխոսեմ իր հետ։ Եթե որոշեցի 3 սենյականից վարձեմ, մանես կմնա մի սենյակում, Գրիգորս մյուս սենյակում։ Դե Վայ Հայկ ջան, հետո էլ ասում ես երազել չգիտես։ Լավ էլ երազում ես Հայկ ջան։ Չէ, ես Հետո պիտի ասեմ Հայկ ջան, որ շատ էլ լավ ռոմանտիկ ես, այն էլ գաղտնի ռոմանտիկ ես։ Չէ, ես ուղղակի քաշվում եմ։ Բայց ինչ են տղամարդիկ այսքան ամաչկոտ։ Խոսարա, ինչ սնեմ։ Խոսալու բան չկա։ Ուզում հասկանամ ինչ ես սուսուփուս նստել։ Ինչ ես մտածում։ Մտածում որ պարքիմը պետքա մեզ տովանենք ու քո միջոցով, ինքը ինձ պետքա չտենա։ Հա, բայց այդ մեր ինչին է պետք։ Թող աշխատելի մեր համար, բայց այնպես որ գլխի չընկնի։ Չէ, դժվար է։ Պարքևը քնած մեկը չի, հաստատ գլխի կընկնի, կհասկանա որ մի բան են չի։ Դե այնպես պետք է անենք որ կախվածություն առաջանա։ Պետքա մի հատ ֆինանսական կամպանիից ցածր տոկոսով փող վերցնի։ Ու դա դու պետքա կազմակերպես, հենց հիմա էլ զանգի։ Զանգեմ ինչ անեմ։ Զանգի ասա որ դու անկախ միջնորդ ես, ու աշխատում ես մի հատ ֆինանսական կամպանիում, որը ցածր տոկոսներով գումար է տալի։ Հա, բայց ինչի ցածր։ Այնպես չի որ պարքևը փողի կարիք ունի։ Դա պարքևը որ դու ուզենա բարձր տոկոսով փող կպեկալի։ Հենց գաղափարը ցածրն է, որ պետք պարքևին էդի գրավի։ Իսկ եթե չուզի, դա պարքևը ագահ կուզի։ Լավ։ Իսկ մի րոպե ժամանակ տուր, ես կենտրոնանամ զանգեմ։ Ունես 5 րոպե ջո։ Նրանից հետո զանգում ես, հենց ասում եմ։ Լավ, բայց ես ամեն դեպքում ուզում եմ հասկանամ, մենք ո՞նց ենք իրան ստիպելու։ Կզրկենք փողից, որ անփող մնաց ստիպված կուզի։ Այ միջալյուց, անես կխոսես որ դու շագրգռված ես, ուղղակի կլենտ ես հավաքում։ Հասկացա, կանեմ։ Իսկ եթե հանգարց չուզի, ցավոք դիլերի հաշվին $12 կմնա։ Ոնց։ Քաշելու ենք։ Մենք այդպես կեղտոտ բաներ չենք անում։ Ուղղակի շատ կուլտուրական այդ գումարը տեղափոխում ենք offshore գոտի։ Հետո հետ ենք դնում, իապ փողն էլ տալիս ենք իրան։ Բա որ հանգարց չուզի։ Մեծ իրա խնդրեմն է։ Դու մի բան հասկացար ինչի մասն եմ խոսում։ Հա, հասկացա։ Շատ պարզ ու խելացի։ Այս գաղտնիքը դրա մեջ է, որ մարդիկ հաճախ ձգտում են դժվար ճանապարհով փող աշխատեն, ու չեն տենում այս քթի տակի հեշտ ճանապարհը։ Խելացի է մտածած։ Բայց հետաքրքիր է, մտքով չեր անցնի օրինակ։ Դրա համար դու Ջոն ես, ես Աբել եմ։ Կոֆես խմա։ Հա, Սոված չես հաց դնեմ։ չէ, լավ կուշտ կերացը։ Այդ ինչ ես կերել, որ իմ հետ հաց սպասից հրաժարվում ես։ Որ ասեմ կզարմանաս, հենց սպասել կերել եմ։ Ամոթ չլինի հարցնելը որտեղ։ Ծանոթներից ես մեկը, մեկ հատուկ ինձ համար ճաշեր է սարքում, գնում եմ։
ուտում եմ։ Հետո այդ կնիկը, որ քեզ համար տենց հատուկ ճաշերա պատրաստում, դու էլ ուտում ես։ Մի անգամ տանը գործ է յարե, փողը չէի վերցրել։ Հիմա այդ ձևով էլ ինքը ինձ ոնց որ վարսահատույց լինի, հյուրասիրում։ Բայց ինքը գիտի, որ վարդը էլ չկա։ Իհարկե գիտի, որ ես գաղտնիք չեմ պայելու, գիտի։ Հայկ, ես այդ տեսակ կնիկներին լավ եմ ճանաչում, ես չեմ սիրեմ դրանց։ Դա ուզում է սպաս տոլմա էփելով քեզ իրա կողքի պահի։ Բա ուր է իրա մարդը, թողել ա գնացել։ Չէ, մարդը սոխվել է Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Թեկուս։ Հիմա ինչ ես ասում, մայրիկ ջան, ես իրավունք չունեմ մեկի տունը գնամ հաց ուտեմ։ Թե ամոթ բան է։ Չէ, ամոթ չի։ Այդ կնիկն ուզում է հատուկ կերակուրներ էփելով ծամոնի նման կպնի քեզ, որ էլ հետո փոք չգա։ Բա ես հետոյի համար եմ մտածում, քո անունի համար եմ մտածում, որ հանկարծ քեզ չխաբեն։ Հանգիստ տեղի մայրիկ ջան։ Ես մարդ եմ, չէ։ Մեկ-մեկ նեղվում եմ։ Ինչա, մտածում ես պետք է իմ անունի հետ խաղամ կամ երեխեքին վնասնամ դրանով, չէ, ես լուրջ մարդ եմ։ Չէ, Հայկ, եթե ինչ որ լուրջ բան կա ձեր մեջ, ասա։ Ես գիտեմ, որ վարդի հիշատակը այնքան թանկ է քեզ համար, որ դու ուրիշ կնգա չես նայի։ Ասեմ, որ լուրջ ոչ մի բան դեռ չկա։ Իսկ եթե լինի, ասենք, ամոթ բան, հա։ Գիտես ինչ կա, Հայկ։ Հիմի եթե մտքից դնեմ, իմ կողքին էլ կարա մեկը ըլնի։ Դավախուր ժապուն ես, հա։ Այո, բայց հետո ինչ պատասխան կտամ, ինչ կխոսեն ժողովուրդը, բայց իմ երեխի անունի պատվի հետ կխաղամ, իսկ դու 3 երեխա ունես։ Ես գիտեմ, որ ես 3 հատ երեխա ունեմ, բայց այդ երեխեքը վաղը մյուս օրը կամուստանա կգնան։ Ինչի մասին է խոսքը, ես կյանքը շարունակում եմ։ Երկրից գնալու են, ստեղ են էլի, կգան, կգնան, թոր ունես, փարքասու, ես կամ, արամը կա, տանը ազափաղջիկ ունես, ինչ է եղել։ Ես իմ ում բերես, երեխեքի հետ չարմարվի, յոլա չգնա, երեխեքին նեղացնի։ Մայրիկ ջան, ես ուղղակի քեզ հարցրեցի, որպեսզի քո կարծիքը իմանամ։ Էդ էլ ասեմ, Հայկ ջան, վարդի պես սպասեփող չի եղել։ Ու հետո իմացի, վարդը ինձանից է սովորել էփելը։ Հա։ Լավ է։ Մայրիկ ջան, թույլ կտաս գնամ մի քիչ քայլեմ։ Գնամ։ Կարող է ճիշտ չխոսեցի, կարող է ավելորդ բան ասեցի, նեղացրի Հայկին։ Հա, Պարկև ջան, լուրջ կամպնի է։ Չէ, չեմ համոզում, ուղղակի ուզում եմ ասեմ, որ այդ գործով եմ զբաղվում ու մոտդ նշի։ Չէ, մենակ բիզնեսի համար են փող տալիս, տան համար չեն տալիս։ Ինչ անեմ, իրանք են դից ուզում։ Լավ, Պարկև ջան, ինձ կարևոր զանգ է գալիս, ես հենց ազատվում քեզ կզանգեմ, օքեյ։ Հա, հենց ազատում կզանգեմ։ Հա, անպայման կզանգեմ։ Okay, bye։ Ապրես ջան, քեֆս բերեցիր։ Շատ ազատ ու համոզիչ էիր խոսում,
Հետո ինչ ասեց։ Հեչ ասում էր, որ փողի կարիք չունի, բայց հարցում էր ինչ առավելություններ ունի այդ կամփանին։ Լս ինչ ենք անում։ Ասում է սյան, որ մինիմում ունի այդ գումարը։ 300,000-ը մինիմումը։ Էլի հետ եմ զանգելու։ Անպայման, բայց կասեմ։ Վստահորեն հարցնելու է, թե ինչքան է տևելու։ Դու եք ասես, երբ որ մի տարվա դիլերի հետ ֆինանսական հաշվետվությունը կլինի ձեռի տակ 2-ից 3 օր։ Բա որ հարցնի մաքսիմումը ինչքան է։ Մասսամ 1 միլիոն։ Մենք այդքան փող չունենք մեր հաշվի մեջ, աբել։ Փող չունենք, զաթոյի ուղեղ ունենք։ Իսկ եթե այդ փողը հիմա չկա, շուտով կլինի։ Իսկ հիմա վեկալ զանգի։ Բարքև ջան, կներես։ Ասա լսում եմ։ Մինիմում 300,000 կա, մինչև 1 միլիոն, բայց կախված է բիզնեսի կրեդիտից, այսինքն ֆինանսապես ինչ վիճակում է։ Բարքև, այս հեռախոսով բացատրելու բան չի։ Եթե ուզում ես լուրջ կարանք հանդիպենք, ես կնստեմ ու քեզ կբացատրեմ, օքեյ։ Բայց եթե ուղղակի ես հարցնում, ինքդ ես ասում, համ ես իմ ժամանակը չեմ կորցնի, համ էլ դու, տեսնում ես։ Եղավ դե։ Okay, լավ մնա, կխոսանք։ Okay։ Հա, բայ։ Ասում եմ, որ այնքան որ հետաքրքիր էր, բայց դու ոնց գլխի էին գալ, որ ինչ հարցեր ա տալու։ Հենց հանճարը պարզության մեջ է ջո։ Հասարակ օրինակ, որ մեկը քեզանից $100 փող ա ուզում։ Ու դու ասում ես քեզ կտամ 200, եթե նեղն ես։ Ինք հետ բային տենում է $200-ը, որ դու յան տալիս ես, ոչ թե այն ինչ որ պետք է հետ տա, հասկացար։ Հա, պարզ տրամաբանություն է։ Այս պարզության մեջ է էլի հանճարը, թե չէ մնացածը բնական է, որ պետք է հետաքրքրվի ինչ պայմաններով կարա ստանալ։ Հա, բայց այնց չի, որ բիզնեսը իր անունով է։ Ես հավաստի տեղեկություն ունեմ, որ իր անունով է։ Չէ, կարծեմ իր աներոջ անունով է, այնց որ իր անունը տակ չի։ Ժոք ես ասում հավաստի տեղեկություն ունեմ, որ իր անունով է հիմա, ու ինքը հաշիվ է բացել զինայից մոտ։ Մա։ Հա։ Ես քո իմաստուն ցավը տանեմ։ Դու ես ինչ իմաստուն կանի ես այն խելնեստի բանից։ Ինչ է եղել Արամ ջան։ Մայ հիշես գոր ընձիսեցիր։ Արամ ջան։ Հա։ Աստված որ մի դուրը փագմա լուսամուտներն ա բացը։ Հիշեցիր։ Հիշեցի։ Դու հեսոր այդ Աստվածը իմ սող լուսամուտներս բացել։ Մայ հիշես կեմ յադ գարաժը անդերուտուս հին խալիմ կար, ես քարքարած մերկալած։ Հեսոր այդ խալին անտիկվարի տեղ ծախել եմ $400 փող եմ աշխատել։ Բես ուրախ տարա։ Այդ $400 տանեմ հայկին տամ աղբերս փողի կարիք ունի։ Հա։ Հայկին փողա պետք նա հիմի փողի կարիք ունի։ Իո։ Մա, ես ինչ նամյոկներով խոսաս, հələ բացվի։ Հələ սա շեմեդի չի եղե։ Ոչ մի բան։ Մա, ոչ մի բանը ո՞րն այդ ցավը տանեմ։ Ես աշխարհում ամենալավը ես քեզի կճանճեմ, 1000 մետրից կջոգեմ որ ինչ որ բան է եղե։ Հələ սա շեմի ինչ է եղե։ Արամ։ Քեզ մի բան եմ հարցնելու։ Բայց ճիշտն ես ասելու, չխափես։ Գալմա երկու ցերս էսպես պայել եմ որ չսես օղակ կոճակ ես պայ հարցրա։ Արամ։ Հայկի մոտ։ Կողքին ինչ որ մեկը կա։ Էդի երը հարցը։ Ես հիմա ինքնձի բան չիս է, բայց մերոպ եմ հələ։ Սեն թե կա։ Ում ինչ գործն է։ Հայկը ազատ տղա է։ Ինչ։ Ում ինչ գործն է։ Ես գիտեմ որ։ Վարդի հիշատակը այնքան թանկ է իր համար, որ նա վարդից հետո ոչ մի կնգատ չի նայի։ Ոյ մերես, այն լորվա սարերից հələ չես իջեվար։ Դու այ մերես, այդ խեշ տղեն վարդի հիշատակը։ Բայց
Այդքան սակի մեջ մնաց, հիմի խոսակ կյանքը բամդի չեղնի պես սակավոր չմնին մնա։ Տղա էլի։ Հեշմարտ թող չխառնվի։ Հայքի ամսական կուրսն է, կուզենա կեղնի, կուզենա չի եղնի, եղավ։ Դե լավ, վարտի համար չեմ խոսում։ Հəbə։ Բա իրա իրեք երեխեն։ Ինչ։ Այն ժողովուրդը ինչ կասեն։ Որ իմանան այդ մարդիկ չեն ասի մազերը սպիտակ մարդա, հլա նրա արած քայլերին։ Մայս ամեջ դու լուրջ կսես։ Դա ժողովրդի հերնել անես է, ժողովուրդ ինչ։ Սպանիք էլի ժողովուրդ սախկանքերդ պես ապրանք։ Դա ժողովուրդ, ես հայկը արդեն տարիքն առած մարդ է։ Եկուց մյուսոր հիվննալ կա աստված ոչեն է, այդ մարդուն բաժագմ ջուրս տալ կա, խանամել կա, չիդեմ ինչ կա, այդ ժողովուրդը պիտի կան հայքին խանամել։ Խի մեզ ինչ ա եղել, որ չենք կարում հայկին խնամենք, մի բաժակ ջուր տանք։ Ոյ մամա ջան, ես հավինգը մերնեմ, մա, ես կարող է որոշել ես, որ դու վեշնի պիտի ապրիս։ Կարող է ինքը հավիտյանը ապրելու։ Ողջի ջան, քու տարիքին նա է, լա տարիքին նա է։ Ուրեմն դու պիտի մինչև ես, վայ քու, չէ ինքը հավիտյան չպիտի ապրի, համել հեշմար թող չխառնվի։ Իրա կորզն է, ինչ ուզենա ենել կենը, ազատ մարդ է այդ մարդը։ Դե ես բան չեմ ասում։ Ինչ բան չեմ ասում։ Բերել չլնի։ Դրսևը դե ինչ ուզմա, թող կապվի։ Համավոր տուն բերի։ Չփորձվի։ Դու այ մերս ինչ պետք է տուն բերե։ Երկու սենյականոց տուն է, իրանց մաս կեստան կաբրին էլի։ Ինչ պետք է տուն բերե։ Փաստորեն մեկը կա հաստատ։ Դրա համար էր հայկը հարցնա։ Տոմա ջան։ Հեշ մարդը չկա։ Այդ ես երկու սենյակ գիտես ինչու մարսեց։ Ինչի՞ հա։ Նայ հայտ նոր էր տա իր համար առանձին ապրելու։ Մանեն պիտի հետը տանի։ Մանեն մեկ, հայկը երկուս, չեղավ երկու սենյակ։ Արամ։ Այդ կնիկը որ դեց հատուկ կերակուրներ ապատրաստն, տոլմա, սպաս։ Հայկի համար։ Այդ դու իրան ճանաչում ես։ Դո համա, հետ ճանաչում եմ։ Այդ կնիկը իմ հաջախորդներից է։ Շատ լավ կնիկ է։ Նորմալ, մարդը տնական, համեստ, իր համար մարդն է վաղուց մեռել է, մի անմարդ կնիկ է։ Ինչ կեղնի որ միանան իրանց համար հանգիստ ապրին իրանց կյանքը։ Ինչ ես խառնվել իրար է։ Հա, ճանչեմ կես երկորն է պիտի բերեմ հետը ծանոթացնեմ։ Հա, կասես։ Հա, բչեմ։ Կասես, որ օրն ես բերելու։ Հա, կսեմ, հələ փողել կուտամ որ ես Եստաս թազա շոր առնես, որ հարսը պիտի կաչ։ Հա, չէ, կասես, որ իմանամ, որ ես այդ օրը տանը չմնամ։ Վախ մանջան, դու եդ օրը չպետի տունը մնայր է, հերս քեզի չպետի առներ, դու վապշե պետի մնայր ծեր լորու կեղեն ու սարերը։ Օ, ես իշ կանիք ես դու։ Սկսում ենք առաջ քայլել, ջո։ Էսի դիլերի հաշիվներն են, այժքան փող կապրեն։ $778,000 Վատ չի։ Չնայած նրանց նման մեծ բիզնեսի համար քիչ է։ Ինչ եմ անելու։ Ես միտքս փոխեցի։ Պարքևին մենք մեզ մոտիկ չենք թողի։ Դա ամենամեծ սխալը կլինի։ Դու կարակել գիտես, ջո։ Չէ։ Ոչինչ կսովորես։ Պարքևին դու ես խփել ու գլխից։ Բանկի հաշիվն են դատարկել 700,000 տարել են։ Նորից։ Դու ինչ կատարում չեմ հասկանում։ Տեսեմ բանկին զանգ արել ես։ Իհարկե մի անգամ զանգեցի։ Ձեր ժամանակ որ տարան գումար ինչ արեցիք։ Մերական հանգստանա բայիշկան, ճիշտ ասում։ Երեխեք ունեմ, մեծ եմ տարիքս են չի։ Չէ, հայք չեն ճիշտ չիս է, հեշմարտը ճիշտ չիս է, ում իշ գործն է։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում
այսքան հեռու ճանապարհ անավար